Մինչ արտադրամաս մուտք գործելը երեխաները հագնում են գլխարկներն ու խալատները սանիտարական մակրություն պահպանելու համար, այցի երեխաների համար ուսուցողական են։ Հենց այսօր առավոտն էլ մենք բարի լույսին ողջունել ենք բոլոր հացթուխներին, ու մեր նպատակն էր, որ երեխաները գան, տեսնեն այդ դժվար աշխատանքը, հացի նկատմամբ իրանց վերաբերմունքը փոխելու նպատակով, ավելի շատ գիտելիք ձևերելու նպատակով։ Մինչ արտադրամաս գալը երեխաները դասյարակների միջոցով ծանոթացել են, թե ինչպես են ցորեն ստանում ցորենից ալյուր, իսկ այնուհետև ալյուրից խմոր հունցում ու հաց թխում։ Արտադրամասից մանկապարտեզ վերադառնալուց հետո երեխաները մանկապարտեզում մասնակցելու են հաց թխելու գործընթացին։ Հենցին բանկա սեջ մեջ աման ու սեջ բնխարնիչ մեջ ու նախարն է խմորը մեջ։ Որտեղ հաց, այնտեղ էլ կաց։ Հաց ու բանիր, գերու բանիր։ Այցի նպատակը հացի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ձևավորելն է, նշում է դաստիարակը, իսկ գործնականում հաց թխելու գործընթացին երեխաների մասնակցությունն էլ ավելի կամրապնդի այդ մասին իրենց գիտելիքները։ Վերջում երեխաները կճաշակեն նաև իրենց ձեռքով պատրաստած հացի համը։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։